Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաքում Հայաստան համահայկական հիմնադրամը ֆրանսահայերի նվիրատվությամբ սկսել է ուրուսկաբանական կենտրոնի նոր շենքի շինարարությունը։ Այսօր մեծ հաճույքով նայում եմ, երբ կվերջացնեն մեր բարերարների կողմից կառուցվող ուրուսկաբանական դիսպանսերի ժամանակակից պայմաններին համապատասխան շենքը։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում մեր ֆրանսահայ բարերարներին, որոնց միջոցներով կառուցվում է ռուսկաբանական դիսպանսերի ժամանակակից շենքը։ Վիրաբույժ ուռուցքաբան Փարավոն Ադամյանի կարծիքով այս ծառայությունը չափազանց կարևոր է Լեռնային Ղարաբաղի բնակչության համար, առաջին հերթին ուռուցքաբանական հիվանդությունները կանխարգելու տեսակետից։ Ինչ է ծառայության նպատակը։ Ուռուցքաբանական հիվանդների ակտիվ հայտնաբերում։ Տարբերում է ուռուցքաբանական դիսպանսերի ծառայությունը պոլիկլինիկական ծառայության հենց դրանով։ Հիվանդների ակտիվ հայտնաբերում, որովհետև ռուսկաբանական հիվանդների բուժման արդյունավետությունը կախված է միայն հիվանդի հայտնաբերման փուլից։ Առաջին փուլի հիվանդները ճիշտ բուժման դեպքում 98% ապրում են 5 և ավել տարիներ, երկրորդ փուլի հիվանդները 75%, երրորդ փուլի հիվանդները 45%։ Առայժմ կենտրոնը տեղավորված է շուրջ 50 տարի առաջ կառուցված այս շինություններում, որոնք միաժամանակ ծառայում են որպես ամբուլատորիա և հիվանդանոց։ Մեզ մոտ կատարվել է վիրահատություն, քիմիոթերապիա, մեզ մոտ մինչև 10-2000 կատարվել է նաև ճառագայթային բուժում, ռենգենյան ճառագայթային բուժում, 10-20 ճառագայթային բուժումը չունենք, որովհետև մեր հիվանդները կրում են շատ դժվարություններ և բուժման արդյունավետության մեջ կա իհարկե բավականին թույլ կողմեր։ Ուռուցքաբանական կենտրոնի նոր շենքը կառուցվում է Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցի հարևանությամբ։ Փարավոն Ադամյանի կարծիքով դա նոր շենքի կարևորագույն առավելություններից մեկն է։ Գիտեք, համալիրի արդեն ստեղծվել Ղարաբաղում, այնտեղ կան ժամանակակից հետազոտման շատ-շատ գործիքներ, անհրաժեշտ գործիքներ, ապարատներ, հիվանդների հետազոտման և բուժման համար։ Այդ ապարատների այն հատվածը, որը չլինի դիսպանսերում, կողքի շենքն է, նա գտնում է հանրապետական բժշկական կենտրոնի բակում։ Դրսից նայողը իմանալով է, թե տանք մեկ ծառայություն է, դրսից մի շենք է։